Արևի ճառագայթներ, օգոստոսի 22. Քանի որ դուք երկուսով նախանձախնդրությունն ունեք փրկելու իմ աշխարը, ես տնորինեցի, որ դուք անհրաժեշտ դաստիարակությունը ունենաք, որպեսզի ի վիճակի լինեք փրկության գործը կատարել. Ընդունեք ձեր առօրյա ցավերն ու տառապանքները, դժվարություններն ու նեղությունները և տարեք, իսեր դժվարին կացության մատնված մի հոգու կամ իսեր այն աղոթքի, որ պատասխան է ակնկալում. Այնպես արեք, որ յուրաքանչյուր օրվա գեղեցկությունը կարողանա մնալ ու տևել նեղության, տառապանքի, դժվարության ու ցավի անցնելուց հետո. Իմ կյանքից սովորեք, ապրեք այն տառապանքը, որ փրկում է, այնպես որ դուք պետք է երգեք ձեր տառապանքների մեջ. Տաղտկալի օրերի միջով արևի ճառագայթներ են թափանցում։